Ում որ հպվում եմ, լուռ աչքերը բացում եմ եւ որոշում եմ ում դեմա դնելու։ Կարա լինի նենց, որ դրած լինի իմ վրա, ոնց որ շախի մատ էլի ինձ հանի։ Եկ անընդհատ այդ վատը տղաների մեջ ման գալիս, ես դրանում եմ զարմանում։ Շատ թեժ փուլ ենք ասել։ Այդ ճիշտ ես ասում։ 3 րոպեվա ընթացքում որևէ 4 մասնակցի պոկել այս փայտերից։ Այ մամա ջան։ Արի Մաշա։ Թող, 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 թող։ Ավելի հորս ցարևարը։ Ես տես բաներից ուժեղ եմ։ Չէ, եթե ինքը տենց կարողանում է խաբել, հրաշք է։ Մի րոպե լսի։ Պետք չես, պետք է, մենք երկուսով պետք է անենք։ Արի աղջիկեք են ինչ ասեմ հորը։ Սա արդեն սպորտ չէ։ Դու ես դրել։ Ձեզ թվում է, թե ամեն ինչ ավարտվում է, բայց ոչ։ Այսինքն։ Ոչ մի ընկեր չի մնա անպատիժ մեր նախագծում։ Էվիկն ու Ագնեսը դուրս կգան միմյանց դեմ։ Շաբաթ քսան անց երեսուն Մելիքյան's Production YouTube-յան ալիքով։ Մաշ, դու բառից բուն իմաստով փուռը տվեցիր Էվիկին։